Anak meg markan set petta hagortak tsmeng naev eko khandi pakats gotinela mer yerti shaharuneri bas zel jorti mai spain jorti kanat aynkan che vor mastotsi pogotan aynkan yertevekeli mirope yertevekeli gtsits hanek vor meng sharzvek chanetsik chen sharz երորդ երթևեկելի գոտին մի շարքը Պարոշինյան երթևեկելի միայն ամբողջ Պողոտայի համար այս որը եւ դա գիտեք ասված եւ մնում ենք որ մենք շարժվենք բացեք որ մենք շարժվենք չբացեք չեն շարժվում Պողոտան երորդ բացեք որ մենք շարժվենք չի Չիլնի փոստերը սկզբից երրորդ երթևեկելը հետո առաջին հետո մայրին այս պահին այս պահին իրազեկումն ընդունված է դիտությունը եւ դեպքեր բոլորն եք բացեք բոլոր փաստերը մասնակցել չէ Նաև ձեր աշխատավարձերը չեն բարձացել այս տարի, եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության բոլոր խավերը այս քաղաքացումների արդյունքով շարունակելու են ոչ թե նույն ձևի, այլ շատ ավելի վատ ապրել, որովհետեւ քաղաքացումները ծավալվում են եւ քաղաքացումները ազդում են բոլոր խավերի եւ ոլորտների վրա։ Այսպիսով մեր երթը